Գործի վերաբերյալ մի հատ քառատող եմ ուզում ասեմ։ Քանի որ աշխարհը նման օրինակ դատ չի տեսել, պարուր ձևակը յուր ժամանակ մի քառատող ա գրել։ Անլռելի զանգակատնից մի քառատող կասեմ։ Ինչ կա ավելի դառնու ողպալի, քան թե կսկի ձվոր, թե կորուց մոր։ Իսկ եթե դա էլ քիչ են համարում, դահքի փոխարեն զոհին են դատում, այ էտա մեր երկրի վիճակը, էտա Նիկոլի վիճակը, էտա մեր պիղծ քաղաքականության վիճակը, Արցախ հանձնող ստորներ, ես ձեր հերանի ծելու եմ օրեր հետո, տարիներ ամիսներ հետո, ցույց ենք տալու, ամբողջ ոստիկանական կազմը փոխվելու է, բոլորը, քյարամից մռնած միջև վերջին տուզիկը, մարդ չեն, հայրենիք չունեն, անհայրենիք շներ ես ձեր տերը թաղեմ։ Երեխաներին տարել հանձնել եք Թուրքին, Արցախը հանձնել եք, Հայաստանի հալար կեսը հանձնել եք, հիմա էլ ծնողներին եք ուզում դատեք, չի լինելու նման օրինակ բան, չի լինելու, տեսեք մեր ծնողներ ինչ են անում, չի լինելու, Թուրք սիրող, սահմանամերջ շրջանների սոված երեխեքին, չկշտացնող պետություն, Թուրքին ես կերակրում, դու Թուրք ես, Նիկոլ, քո ամբողջ անձնակազմով, քո կնանիքով, քեզ ամբողջ աշխարհն ա դատելու, դե որ տենց ա թող Թուրքը սատկի, մենք էլ օգնություն ցույց տանք, Թուրքը սատկի, մենք էլ օգնություն ցույց տանք, կա վերևաստված, կա բնություն, արդար դատաստանը լինելու է։